Պարոն Ռուդոլֆի երակներով կապույտ արյուն է հոսում։ Երևի իշխանական ցակման լինելու հանգամանքով է նաև պայմանավորված, որ 77-ամյա տղամարդն իր տարիքից երիտասարդ է երևում։ Չնայած ծանր ճակատագրին զսպվածությունը դրոշված է դեմքին, խորհրդային ռեժիմի մութ անկյուններն իրեն են դիպչել։ Վստահեցնում է, որ չարացի համար է բանտարկվել։ 45 տարի օր-օրի կալանք եմ կրել։ Հիմա այդ մասին միայն հուշեր են մնացել, 520-ը ջանոց գրքում։ Միակ հույսը, որ մի բարի մարդ հանձն առնի այն տպագրելու գործը։ Ներկայացված է և հայրենասիրություն, և ազգասիրություն, և հոգեբանական խնդիրների լուծում, որի կարիքը բոլորս ունենք։ Բանտարկությունը ոչ միայն լավագույն տարիներն են խլել Սաֆրազբեկյանից, այլև միակ սիրուն կորցնելու պատճառ դարձել։ Վաղ տարիքում ծնողներին է կորցնում ու հայտնվում մանկատանը, այնտեղ էլ հանդիպում է Ջեմային, նրանց այժմ օվկիանոսն է բաժանում, բայց հանդիպելու ցանկությունը մեծ է։ Ուզում եմ անպայման կապվեմ հետը, որպեսի որոշ չափով գոնե մխիթարեմ, ինքը ուզում ագա։ Ես ասեցի, որ ես մեծ ուրախությամբ կգայի, բայց իմ հորնում, որ գերեզմանած տեղը, ես չեմ գնա Հայաստանից ոչ մի տեղ։ Եթե ցանկանաս, դու արի Երևան, ստեղ էլ կամուսնանանք, կապրենք իրար հետ։ Կգա Ջեման Հայաստան, թե ոչ, առայժմ հայտնի չէ, բայց միմյանց տեսնելն արդեն հնարավոր է։ Նորքի տուն ինտերնատում այսօր Skype-ի սենյակ է բացվել, հենց վաղը կզբաղվեն Ջեմային գտնելու գործով։ Վարդանի վարթանի դեպքում ոչ օվկիանոս կտրելու անհրաժեշտություն եղավ, ոչ էլ Skype-ի միջամտություն։ Ապակա կնոջը տուն ինտերնատում հանդիպեց ու անմիջապես որոշեցին կյանքի մնացած տարիները միասին անցկացնել։ Միայն թե խանդը տանջում է թագուհուն, ասում է Վարդանն ակորդեոնին ավելի շատ ժամանակ է հատկացնում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայությամբ գործող 4 նման հաստատությունում 1000-ից ավելի ճակատագրեր կան։ Պետության խնդիրն է ապահովել նրանց բարեկեցիկ ծերությունը, դրա համար այս տարվա բյուջեով 2.7 միլիարդ դրամ է հատկացվել ծերերի սոցիալական պաշտպանության ոլորտին, իսկ ծերունական թոշակի վճարը 173 միլիարդ դրամ է կազմում։ Շատ տարեցներ բավականին ակտիվ են և դեռևս իրեն կարող են մեծ ներդրում ունենալ մեր պետության հետագա կայացման աշխատանքներում։ Հայաստանում տարեցների թիվը բնակչության 13%-ն է կազմում, և գնալով այս թիվը մեծանում է, ու շուտով մեր բնակչության 1/3-ը կլինի տարեց։ 2050 թվականին լավագույն դեպքում Հայաստանում տարեց բնակչության թիվը կկազմի բնակչության 20%-ը։ Թերեզ Ակադայչյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։